Կառավարության աջակցման ծրագրերից օգտվել եք։ Չէ։ Ինչու՞։ Չէ, օգտվել ենք, գներեք այդ գազի լույսի։ Օգտվել ենք։ Որքանով է արդյունավետ եղել ձեզ համար կառավարության աշխատանքը համավարակի օրերին։ Կարծում եմ, որ բա ցանկացածի համար էլ այդ մի փոքր օգնությունը նշանակալի կլինի։ Շատ աօգնե, շատ շատ։ Ես ընտանիքիս բյուջեից 70% տնտեսել եմ, 30-40 000 տնտեսել եմ, պետությունը վճարել եմ։ Ես աշխատող եմ, չեմ օգտվում։ Ոչ մի կետով չի համապատասխանել։ Պատասխանում։ Իսկ կառավարության աշխատանքից գոհ եք համավարակի օրերին։ Այո, այո։ Որքանով է արդյունավետ եղել։ Ես իմ աշխատավարձը ստացել եմ ամեն ամիս պարտաճանաչ իր ժամանակով։ Չեմ էլ հետաքրքրվել, որ օգտվեմ։ Դե մենք միայնակ թոշակառ ենք, բայց մեզ չի հասել ոչ մի։ Իսկ ընդհանուր գոհ եք կառավարության աշխատանքից համար։ Հա, ես գոհ եմ։ 8-րդից եմ օգտվել։ Արդյունավետ է եղել ձեզ համար այդ օգնությունը։ Նորմալ, լավ է։ Ընդհանուր գոհ եք կառավարության աշխատանքից համավարակի օրերին։ Չեմ բողոքում։ Ծանը ունեմ ծնողազուրկ թորնիկ, որին որ մենակ այդ 26,000-ն է տրամադրվի, աղջկաս երեխենա։ Հետո ունեմ տղայիս երեխեք, որ այդ 26,000 ուրիշ ոչ մի բանը չենք օգտվի։ Ոչ մի բանից։ Ոչ մի բանի մեջ չեմ ընկնում դրա համար։ Իսկ ընդհանուր գոհ եք կառավարության աշխատանքից համավարակի օրերին։ Այո։ Մարդիկ ամեն ինչ անում են, որպեսզի վերջանականապես վերջանա այս կորոնան, այս վիճակները, բարելավի։ Հավատալապ եք, դիմանալապ եք, եթե կան ուրիշ ոչինչ չունենք։ Մենք գոհ ենք։ Անձամբ ես կկնակի գոհ եմ։ Մեր բյուջեն ասես թալանված բյուջե, որ էլի կարողանում են այսքան աջակցեն։ Մենք պետք է շնորհակալ լինենք ամեն դեպքում, շնորհակալ լինենք այս իշխանությանը, Նիկոլ Փաշինյանին ու ընդհանրապես ժողովուրդը պետք է մի քիչ էլ շնորհակալ լինի։ Ամեն անգամ մենք չդնենք էլի իշխանությունից, ասեք դուր, դուր, դուր։ Դոմուս խանութ սրահներից անցում ձեռք բերեք ջերուցման ամբողջ համակարգը, սկսած 320,000 դրամից։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։